ամեն երեկո ես իմ ծորնիկների համար հեքիաթ եմ կարդում։ Այսօր էլ ուզում եմ կարդալ իրենց ընկերների համար։ Կարդանք Սևուկ Ուլիկը, Հովհաննես Թումանյան։ Ես կարող ասեմ։ Դու կերք ես Ուլիկի փոխարելը։ Հա։ Խոր անտառում մի այծ է լինում, ունենում է մի գեղեցիկ Ուլիկ։ Ամեն օր այծն Ուլիկին թողնում է տանը, ինքը գնում արոտ անելու։ Արածում է և երեկոյան կուրցքը լիքը տուն է գալիս։ Տուն է գալիս, դուռը զարկում ու մկկում, այսպես կանչում։ Սևուկ Ուլիկ, սիրում բալիկ, ման է մեկ է, սար է սար, կաթ եմ բերել ձեր համար, դռնակը բաց ներս կանքես, անուս անուս կապ կանքես։ Սևուկ Ուլիկ, սիրում բալիկ, Ուլիկն իսկ ույն վեր է թռչում, դուռը բաց անում, մայրը ներս է մտնում ու կրծքի կաթով կերակրում Ուլիկին, այս ամենը թաքուն տեսնում է գայլը։ Մի երեկո այծից առաջ գալիս է, դուռը զարկում ու իր հաս ձայնով կանչում։ Սևուկ Ուլիկ, սիրում բալիկ, մանը մեկ է, սար է սար, կաթ եմ բերել քեզ համար, դռնակը բաց, տես կանքես, անուս անուս կաթ կանքես։ Սևուկ Ուլիկ, սիրում բալիկ, Ուլիկը լսում է, լսում ու պատասխանում։ Ո՞վ ես դու, քեզ չեմ ճանաչում, իմ մայրն այդպես չի կանչում, նա քաղցր ու բարակ ձայն ունի, իսկ քո ձայնը կոշտ է ու կոպիտ, դուռը բաց չեմ անի, գնա հեռացիր, չեմ ուզում քեզ, գալիս է մայրը դուռը ծեցում։ Սևուկ Ուլիկ, սիրում բալիկ, մանը մեկ է, սար է սար, կաթը բեր է քեզ համար, դռնակը բաց ներս կամ ես, անուշ անուշ կատամ քեզ։ Սևուկ Ուլիկ, սիրում բալիկ, Ուլիկը դուռը բաց է անում, կաթ է ուտում ու մորը պատմում։ Գիտես մայրիկ ինչ եղավ, մի քիչ առաջ մեկը եկավ, դուռը զարկեց ու կանչում էր, Սևուկ Ուլիկ, սիրուն բալիկ, ասում էր դուռը բաց արա, այնպեսի հաստ ձայն ուներ, այնպես վախեցա, այնպես վախեցա, դուռը բաց չարի, ասի չեմ ուզում, գնա։ Վայ Սևուկ ջան, ինչ լավ է եղել, որ բաց չես արել, ասում է վախեցած մայրը, դա գայլն է եղել, եկել է, որ քեզ ուտի, մյուս անգամ էլ որ գա, բաց չանես, ասա գնա, թե չէ իմ մայրը քեզ կսպանի իր սուր պոզերով։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ապրեք, բարի գիշեր երեխաներ, էս պապուն գնացեք քնելու։